Սիրելիներ, հիմա ուզում եմ, որպիսի միասին, ձեզ հետ միասին պատրաստենք բուրգեր, շատ բարձ տարբերակով, ինչ է մեզ անհրաժեշտ։ Սա հավիմիս է, ես Կիևյան կոտլետի բաղադրատոմսով եմ պատրաստել հավիմիս, այսինքն սրա բաղադրության մեջ կա սող, կարմիր պղպեղ, սպիտակ ներողություն սև պղպեղ, կա նաև ձու և սուխարի, ուրեմն սա բաղադրություններ հավիմսի, ուրեմն պամիդոր է պետք, բիբար, պանիր և թթվասեր։ Ուրեմն բուրգեր պատրաստելու համար մեզ այսպիսի կլոր փոքրիկ հացեր են պետք, որոնք պատրաստի ես քնել եմ։ Ինչ ենք անում, սկզբից պատրաստում ենք մեր կոտլետները, կոտլետները ինչ տեսակի ենք պատրաստում, որպեսզի շատ հեշտ ու լավ լինի։ Սկզբից թրջում ենք մեր ձեռքերը, վերցնում ենք փոքրիկ գունդ, ձեռքերը թրջում ենք, որպեսզի մեր ձեռքերին չկպնեն, տեսեք, փոքրիկ այսպիսի պատրաստում ենք, Եվ տեղափոխում ենք ապսեի մեջ, այս չապա արդեն բավական է մեզ։ Ուրեմն, չմոռանամ ասեմ, որ տակը անպայման ցանում ենք այրուր։ Որպեսզի, երբ որ մենք կարողանանք հանենք, տեսեք, երբ որ ես հանեցի, տեսքը փոխվեց, չէ՞։ Իսկ այս դեպքում, երբ որ հանենք, արդեն ինքը չի կպնի։ Ահա։ Նորից մի լավ ցանում ենք այրուրը։ Ուրեմն, քանի ադուն ենք այստեղ։ 5 հատ հաց ունենք, ուրեմն պատրաստում ենք 5 հատ այսպիսի գեղեցիկ տապակ կոտլետներ։ Նորից ենք թրջում, չենք մոռանում։ Նորից այսպես գեղեցիկ տապակ պատրաստում ենք։ Շատ արագ բան է, որպեսզի ասենք, եթե ամուսինները գնում են աշխատանքի կամ երեխաները գնում են դասի կամ մենք ենք աշխատում, դուրս ենք գնում, ճանապարհ ենք գնում, շատ արագ, շատ լավ տարբերակ է, այնպես որ կարող եք անել պատրաստել շատ արագ։ Ահա, դրանից նորից կլորացնում ենք կողքերը, պատրաստում ենք, նորից ենք թրջում մեր ձեռքերը, ահա, պատրաստելու ենք ընտամենը, քանի որ 5 հատ ունենք փոքրիկ կլոր հացեր, պատրաստում ենք ընտամենը 5 կոտլետներ, ահա, ուրեմն տղաս ճիշտ զգուշացրեց, հացերը 4 հատ են, եթե մեկը մի տղաս է կիրե, ուրեմն 4 հատ կոտլետ կպատրաստենք հիմա, քանի որ 4 հատ են մեր հացերը, ահա, վերջ, 4-որդներ արեցինք, հիմա ինչ ենք անում, վերջ, մեր 4-ը կոտլետները պատրաստեն, ուրեմն մի փոքր ձետ ենք լցնում կացայի մեջ, շատ պետք չէ, որովհետև մեր կոտլետները տափակ են, այնպես որ կարող ենք շատ հեշտությամբ եպել, ահա, մի փոքր լցնում ենք ձետը, հիմա գեղեցիկ տեղափոխում ենք մեր կոտլետները կացայի մեջ, ահա, հիմա երբ տեղադրեցինք, վերջացրեցինք, կարող ենք մեր կոտլետները պատառաքաղով գեղեցիկ ձևավորել, պատառաքաղը մի քիչ ձիգենք սեղմում, որպեսզի իր տեսքը եպելու ընթացքում չկորցնի, սա եպում է մոտ 5-8 րոպե, շատ որովհետև բարակ է ինքը և շատ լավ կեպի, կացայի վերանին է կարող ենք դնել կապարիչ։ Thank you.
Ահա, հիմա արդեն բացենք մեր կապարիճը, հետևենք, որպեսզի չվառի մեր կոտլետները, հիմա դարձնենք։ Հիմա մի երկու րոպե հետևի կողմը կեցվի եւ արագ կհանենք։ Կապարիչն է դնում ենք, որպեսզի ընդհանրապես միսը հում չմնա, որովհետեւ դուք գիտեք, որ մսի մեջ շատ-շատ հիվանդություններ կա, միսը պետք է պարտադի շատ-շատ եփվի, որպեսզի ոչ մի կենտանին ինչ հիվանդություն ունեցավ չփոխանցվի մարդուն։ Մինչ սրա եփվելը այստեղ կտրադենք պոմիդոր եւ պիպարը եւ պանիրը պատրաստենք, որպեսզի տեղադրենք մեր համբուրգերի մեջ։ Ուրեմն արդեն մեր կոտլետները պատրաստեն։ Ահա։ Տեսեք, երկու կողմը շատ լավ եփվել է։ Ահա։ Հիմա արդեն պատրաստենք մեր համբուրգերը, պարզապես ինչ կողքին մնացի։ Ահա։ Հիմա ինչպես ենք պատրաստում։ Վերցնում ենք հացը, գեղեցիկ բացում ենք։ Ես ասեմ, սուղ չեմ օգտագործում, որովհետև դուրս է գալիս աշխատանքի կամ դպրոց, որպեսզի տհաճ հոտ չգա բերաններից։ Մեջ բերանից կամ ահա հիմա ամբողջությամբ կդրում ենք, մի փոքր մաս ենք բաց թողնում այստեղ, տեղադրում ենք բոլորը, հիմա կդրեմ վերջումնոր մեջ 4-ը հացերն են, մեջ տեղից սկսենք հիմա ամենաարագ տարբերակներից մեկն է, եւ ասեմ երեխաներն էլ կամ մենք էլ շատ լավ կկշտանանք, որովհետև երբ որ մի փոքր միս ենք ուտում, ավելի շուտ ենք կշտանում։ Եվ հատկապես երբ որ հետն էլ բանջարեղենները լինում, արդեն շատ վիտամիններով հարուստ է լինում, դրա համար աշխատենք շատ լավ տարբերակներից, այսպիսի հիանալի տարբերակներից օգտվենք։ Ինչու եմ կիևյան կոտլետի բաղադրատոմսը ընտրել, որովհետև այս պարունակության մեջ կա նաև ձու եւ տարբեր բաներ, որոնք նմանապես կկշտացնեն բոլորիս։ Հիմա կտրատում ենք մեր պոմիդորը։ Էլի 4-ը մասով բարակ շերտերով ենք անում, որպեսզի գեղեցիկ լինի։ Ես փոջերն ու փոչն ու գլխի մասնի գանում ենք, այս 4-ը պահում ենք, որպեսզի հիմա պատրաստենք մեր բուրգերը։ Հետո, ասենք պոմիդորը, պիպարը լավ լվացնում ենք, հետո։ Հիմա կտրում ենք նաև պիպարը, օղակաց է։ Ուտը կտոր պիպար 4, 6, 8, ահա։ Ուրեմն հիմա այս բոլորը ինչպես ենք անում, ինչպես ենք տեղադրում։ Ուրեմն սկզբից սկսում ենք թթվասերը։ Որպեսզի լավ տարածվի։ Ահա։ Թթվասերը քսեցինք ներկևում։ Վրա դնում ենք 1 կոտլետ, այսպես գեղեցիկ դնում ենք, հետո 1 պոմիդոր ենք դնում, ահա, 1 պոմիդոր, դնում ենք 1 պիպար, այս կողմը, 1 պիպար այս կողմն ենք դնում, ասեմ, ահ, կարմիր պղպեղ սև պղպեղ ինչու չեմ ցավ, որովհետև արդեն դցրել եմ, վրա վերջում
դնում ենք նաև, գցում ենք նաև պանիր, ինչպես ենք պանիրը անում, պանիրը այսպես, այս ձվի ձու կտրելու սաշկով է մանելու պանիրը, հիմա փոքրիկ չապով կտրեմ, սա այսպես կտրեցինք, հիմա նաև կտրում ենք այսպես, կուբիկներ ստացանք, հետո ես մեր կուբիկները վերցնում եմ, նորից պարագեցնում եմ շատ, ահա, մեր պանիրներ արդեն պատրաստ, և գեղեցիկ այսպես լցնում եմ վրան, տեսեք, ահա, գեղեցիկ լցնում եմ պանիրը վրան, որ ամեն մի տեսակի ուտելիքներից է լինի վրան և լինի շատ վիտամիններով հարուստ և այս մի բրտուճը բավական կլինի, որպիսի կշտացնի ցանկացած մեկին։ Ահա, տեսակ, ուրեմն սա պատրաստեցինք այսպես, սիրելիներ, հետո վրան փակում ենք։ Սիրելիներ, արդեն մեր 4-ը գեղեցիկ ուտելբրոդները պատրաստ են։ Արդեն ինչ կարող ենք անել, եթե այսօրվա համար չէ, եթե համը որպիսի չփոխվի կամ ճանապար ենք տանում, որպիսի երկար մնա, պարզապես կարող ենք թելափոնապատենք և վերջ, մեկը հիմա ցույց կտամ, թե ինչպես կանեմ։ Ահա, ուրեմն, վերցնում ենք գեղեցիկ, դնում ենք թելափոնի մեջ, այս կլինկորների մեջ, որոնք շատ երկար են պահում, և համն էլ չի փոխվի, թարմ կմնա, դնենք կսարնարանի մեջ, առավոտյան արդեն կարող ենք գեղեցիկ վերցնել և տանել, կամ այսպես գեղեցիկ կտանենք դպրոց կամ աշխատանքի, այսքանը սիրելիներ, ինչ կցանկանայք կիսվեից ես էլ, բոլոր նրանք, որոնք բաժանորդակրված չեն մեր ալիքում, պարտադիր բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ, որևէ օգտակար տեսանյութեր բաց չթողնեք, որովհետև ես միշտ աշխատում եմ ձեզ հետ կիսվել այն սննդամտերքների պատրաստման եղանակով, որոնք որ պատրաստում են շատ արագ, շատ որակով և շատ սննդարար։ Այսքանը չմոռանաք կիսվել նաև ուրիշների հետ։ Հաջողություն ձեզ։